որ Հոլանդիայում նրանք լուրջ այդ ծովի խնդիրը ունեն, որ պետք է Այո, այդ դամբաների հետ կապված, այո, այդ ամեն ինչը կառուցեն, որ նայում ես հարյուրամյակների ընթացքում իրենք ոնց որ սենց ծովից տարածքներ են գրավել, որ որպեսզի մի քիչ ավելի շատ գյուղատնտեսությամբ Երբ որ կարդում ես, ասենք, Հոլանդիայի, ասենք, պատմության մասին, Արթուր Խեյզինգան որ կարդում ես, տեսնում ես, որ նրանց բնավորությունը, նրանց, չգիտեմ, էկոնոմիկան, նրանց, չգիտեմ, այդ զարգացումը կապված է նաև այդ դժվարությունների հետ։ Այսինքն դժվարություններն են ձևավորում մարդկանց, չգիտեմ, հոգեբանությունը, ազգային հոգեբանությունը։ Նրանք փաստորեն կուտակել են գիտություններ, գիտելիքներ, նրանք կուտակել են հմտություններ, նրանք կուտակել են, կամք են կուտակել։ Կամքը չի կուտակվում, ասենք, բարենպաստ պայմաններում։ Դու պետք է հաղթահարես ինչ-որ դժվարություններ, որպեսզի կարողանաս նաև ներուժը հետագայում օգտագործես ընդարձակվելու համար, չգիտեմ, տարածվելու համար, բարգավաճելու համար։